Սիրելի հայրենակիցներ, ինչպես եմ խոստացել էի, այսօր ես վերջնականապես կփակեմ այն տհաճ խոսակցությունների, քննարկումների շարքը, որ սկսվեց ռուս հրեա բլոգեր ճանապարհորդ Ալեքսանդր Լապշինի և իմ միասին տեղի ունեցած խոսակցությունների մասին և որի մի մասը իմ կամքից անկախ բացահայտվեց փակ քննարկման ժամանակ զրույցից հետո լրատվամիջոցներից մեկի միջոցով։ Հիշեցնեմ, ինչի մասին էր խոսքը։ Ես վերջերս մի փակ քննարկման ժամանակ խոսել էի, ներկայացրել էի, թե 2019 թվականի մայիսի 11-ին ինչ է տեղի ունեցել իմ Ալեքսանդր Լապշինի, Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի, նրա մամուլի խոսնակ Վլադիմիր Կարապետյանի մասնակցությամբ խոսակցության ժամանակ, և Վլադիմիր Կարապետյանը ինչ է ասել Ալեքսանդր Լապշինին, որը Լապշինը հետագայում ինձ պատմել է։ Դուք այդ մասին գիտեք, առաջին օրերին ավելի շատ է այդ մասին խոսվում։ Ես միայն հպանցիկ հիշեցնեմ, որ 2019 թվականի մայիսի 11-ին ես հրավիրված էի Գեղարքունիքի մարզի Գավառ քաղաքում կազմակերպված իմ քայլը հանուն Գեղարքունիքի մարզի տնտեսական ֆորումին, որին ինձ հետ մասնակցում էր նաև Ալեքսանդր Լապշինը, ես մոդերատոր էի, և պանելային քննարկումից հետո ընդմիջման ժամանակ Լապշինին և ինձ հրավիրեցին վարչապետի հետ միասին ընդմիջում անելու ֆուրշետի սեղանի շուրջ, որտեղ և տեղի ունեցավ կարճ խոսակցություն Արցախի վերաբերյալ, և այդ խոսակցության ժամանակ առանձնացան Ալեքսանդր Լապշինը և Վլադիմիր Կարապետյանը մեզնից, ինձնից և վարչապետից մոտ 1-2 մետր մոտավորապես հեռավորության վրա նրանք առանձնազրույց ունեցան, և այդ ընթացքում ես ընդամենը մի փոքրիկ միտք լսեցի, որովհետև զրուցում էի այդ ընթացքում վարչապետի հետ տնտեսական հարցերի, նաև Արբանյակի հետ կապված, շատ չմանրամասնեմ, որովհետև այդ մասին դուք բոլորը շատ լավ գիտեք, երկար ժամանակ, այդ թվում նաև վերջին օրերին։ Մի քանի րոպե անց, երբ Ալեքսանդր Լապշինը գալիս է և մենք միասին իմ մեքենայով վերադառնում ենք Երևան, ճանապարհին Լապշինն ինձ ասում է, որ դուք շուտով պատրաստվում եք Արցախը պատերազմով հանձնել Ադրբեջանին, և ասում եմ, որ իրեն այդ մասին ասել է Վլադիմիր Կարապետյանը, որ նա ասել է, որ Հայաստանը շուտով իր օրիենտացիան փոխելու է դեպի Ադրբեջան և Թուրքիա, և Լապշինի հարցին, թե ինչպես եք դուք ադրբեջանամետ կամ թուրքամետ քաղաքականություն վարելու առանց Արցախը տալու, իբրև թե Վլադիմիր Կարապետյանն ասել է, որ ըստ Լապշինի, որ այո, մենք տալու ենք Ղարաբաղը, և երբ ասել է, որ չէ, որ ժողովրդը չի տա, բանակը չի տա, ըստ Լապշինի Վլադիմիր Կարապետյանն ասել է, մի քանի հազար զոհ որ տանք, լավ էլ կտանք։ Այսքանն է Լապշինը ինձ պատմել, որից հետո ասաց, որ ինքը պիտի հեռանա Հայաստանից, և իրականում կարճ ժամանակ, օրեր կամ 1-2 շաբաթ անց նա գնաց, որովհետև ըստ Լապշինի Վլադիմիր Կարապետյանը իրեն նաև զգուշացրել էր, որ դու մեզ խանգարում ես։ Այդ ժամանակ, մեր ընդհանուր 4-ի խոսակցության ժամանակ, ես այդ դրան ականատես եմ եղել, երբ Նիկոլ Փաշինյանը հստակ Լապշինին մեղադրում էր, որ դու չմտածված քայլեր ես արել, քեզ ով էր ասում գնա Արցախ, ես էլ լինեի ադրբեջանցների տեղը, կպատժեի քեզ, և այլն, դուք այդ մասին ևս գիտեք։ Վերջին օրերին Ալեքսանդր Լապշինը հետևողականորեն հրաժարվում հերքում է դրանք, և ես չէի ցանկանում ընդհանրապես ընթացք տալ այս ամենին, առավել ևս անձնական խոսակցություններին, առավել ևս այլ փաստեր բացահայտել, որովհետև դրանք ի վերջո մեր երկուսի քննարկումներն են, բայց քանի որ Լապշինը անցել է արդեն այն փուլը, որը անթույլատրելի է մարդկային հարաբերությունների տեսանկյունից, առավել ևս ինձ մեղադրում է զրպարտության, ստախոսության, ամբողջությամբ հերքում է մեր բոլոր խոսակցությունները, գումարած դրան միաժամանակ նշում է, որ ես կարող եմ ստեր այդ ձայնագրությունները, որոնք ինձ մոտ կան, այնտեղ ինքը չի, և այլն, ես կհանձնեմ ձեր դատին, սիրելի հայրենակիցներ, և դուք ինքներդ որոշեք
թե ինչ է տեղի ունեցել։ Սակայն մինչև կոնկրետ փաստերով խոսելը, ես այն բոլոր մեղադրանքներին, որոնք ասում են, թե ինչու մինչև պատերազմը չէիր խոսում, ես նշեմ, որ մինչև պատերազմը տասնյակ անգամներ ես խոսել եմ։ Պատերազմից մեկ ամիս առաջ Արբանյակի թեման եմ բարձրացրել եւ այլն եւ այլն եւ այլն, այդ մասին բազմիցս խոսվել է, այնպես որ մինչև պատերազմը մեղադրել ինձ, որ չեմ խոսել այդ մասին, առնվազն արդարացի չի։ Պատերազմից հետո, պատերազմի ժամանակ ես եղել եմ Արցախում, ես կամավոր եմ եղել եւ մեր ջոկատով մենք մարտական ծառայություն ենք իրականացրել, հետեւաբար ես մասնակցել եմ ռազմական գործողություններին։ Պատերազմից հետո, ահա, նոյեմբերի 11-ին ինձ հետ կապ է հաստատում Լապշինը եւ ներկայացնում է հետեւյալ ձայնային հաղորդագրությունը։ Ինչու եմ շեշտում ձայնային հաղորդագրություն, որովհետև Լապշինը հիմա պարբերաբար նշում է, թե տարբեր տեղերում, տարբեր միջոցներով, իբրև թե ես գաղտնի ձայնագրել եմ մեր խոսակցությունը։ Սիրելի հայրենակիցներ, որևէ գաղտնի ձայնագրություն չի եղել։ Երբևէ ես ոչ ոքի չեմ ձայնագրել եւ չեմ ձայնագրում գաղտնի։ Սա ամբողջությամբ ձայնային հաղորդագրություն է։ Հիմա ես կմիացնեմ այն ձայնային հաղորդագրությունը, որը Լապշինն ուղարկել է ինձ։ Իդեպ Լապշինը շատ հաճախ կասկած է հայտնում, որ սա իրականությանը չի համապատասխանում։ Սա մեր խոսակցությունն է։ Դուք տեսնում եք սա։ Տեսնում եք, որ Ալեքսանդր Լապշինն է, նրա նամակներն են։ Նոյեմբերի 11-ին դուք տեսնում եք Ալեքսանդր Լապշինը ինձ ձայնային հաղորդագրություն է ուղարկել։ Խնդրեմ։ Наир, помнишь, 2 года назад мы с тобой ехали из Гевара в Ереван? Ну, там, где я встречался на экономическом форуме с Николом. И помнишь, я тебе рассказал, что Никол мне сказал такую вещь? Точнее, это не Никол сказал, сказал Владимир Карапетян, что очень скоро произойдут серьезные изменения, потому что Никол ориентируется на сближение с Азербайджаном и Турцией и на решение карабахского вопроса. Поэтому он мне сказал, вот ты очень не любишь Азербайджан, ты плохо про них пишешь, но ты должен быть готов, что скоро ситуация изменится. Потому что тебе это рассказывал. Вот, к сожалению, ситуация изменилась. Но от этого совсем не радостно. Александр, добрый вечер. У нас очень-очень плохо все. Ты знаю, что хорошо знаю, что у нас творится. Я сам уже на стороне, то есть против правительства. И я сам не понимаю, как можем дальше жить и развиваться. Что ты меня отправил voice message, это очень, я помню наш разговор тогда, это очень интересный факт. Я хотел бы спросить, если, например, понадобится, могу я вот употреблять это, что они год назад тебе сказали? Դուք տեսնում եք, թե Ալեքսանդր Լապշինը ինձ ինչ է պատասխանել անմիջապես հետո։ Որից հետո Ալեքսանդր Լապշինը, ահա, հետևյալ ձայնային հաղորդագրություն է ուղարկել։ Наири, согласись, что никто меня не может обвинить в том, что я ничего не сделал для Армении, армянского народа. Хватит вот этих 9 месяцев, что я провел в азербайджанской тюрьме из-за поездки в Арцах и чуть не умер там. А сейчас получается, если я сделаю это заявление, ну 90%, что они меня убьют и обвинят в этом Роберта. Ну это логично, понимаешь? И опять получается, что я оказываюсь крайней во всей этой ситуации. Мне ни в чем не помогла ни старая власть, ни новая власть. Ну, Наири, ну пойми правильно, у меня жена и маленький ребенок. Ну, я не могу погибнуть
Вот из-за этого конфликта. Ну, серьезно. 2021 թվականի հունիսի 14. Խնդրեմ, կարդացեք. Наире, привет еще раз. Еще одна причина, ну, помимо безопасности и угроз, которые могут угрожать, значит, если я вдруг все расскажу про разговор с Николом и Владимиром, это то, что это ничем не поможет. Айспесов. Սիրելի հայրենակիցներ, դուք տեսաք կոնկրետ փաստեր, թե ինչպես ես բազմաթիվ անգամներ Ալեքսանդր Լապշինին խնդրում եմ մինչև հունիսի 14-ը, որպեսի նա խոսի, պարզապես խոսի այն ամենի մասին, ինչ տեղի է ունեցել 2 տարի առաջ Գավառ քաղաքում իր Վլադիմիր Կարապետյանի, Նիկոլ Փաշինյանի եւ իմ մասնակցությամբ։ Դուք տեսնում եք, որ Լապշինը հետևողականորեն թախանձագին խնդրում է չհրապարակել։ Եվ սա է ամբողջ իրականությունը։ Այսօր նա հրաժարվում է այդ ամբողջից, ներկայացնելով, որ ինքը իբրև թե կապ չունի։ Ես էլի կխուսափեի այդ անձնական խոսակցությունը հրապարակելուց, եթե, որովհետև ինքս նախ համարում եմ, որ ճիշտ չէ, այն ինչ հրապարակվում է հիմա ճիշտ չէ, բայց քանի որ այստեղ հետևողականորեն փորձ է արվում ինձ ներկայացնել որպես իբրև թե բանսարկու, ստախոս եւ այլն եւ այլն, ես ստիպված եմ ներկայացնել այս փաստերը։ Եվ պետք է նշեմ, որ Լապշինը փորձում էր իրեն այնպես ներկայացնել, իբրև թե պիտի բոլոր հայկական քաղաքական ուժերը բոլոր գործերը թողնեն եւ միայն զբաղվեն իրեն փառաբանելով, եւ այդպես էր արդարացնում։ Այսպիսով, սիրելի հայրենակիցներ, փակելով, վերջնականապես փակելով այս թեման, ես նշում եմ, շեշտում եմ հերթական անգամ, այն ինչի մասին ես խոսում եմ փաստերով եւ բացառապես փաստերով։ Ինչպես փաստերով էի խոսում, դուք հիշում եք, Սյունիքի մարզի Սև լճի հատվածում ադրբեջանական զորքերի կանգնած լինելու մասին, եւ երբ օրինակ փոխվարչապետը հետևողականորեն պնդում էր, թե այնտեղ ոչ, մերոնք են կանգնած, բայց մինչև այսօր Սև լճի տարածքում ամբողջությամբ ադրբեջանական զորքեր են, Սև լիճը ամբողջությամբ ադրբեջանցների ձեռքն է։ Այնպես էլ այս դեպքում եւս իմ փաստերը անհերքելի են, եւ եթե նույն Ալեքսանդր Լապշինը, որը ժամանակին իմ ընկերն էր, եւ այսօր հետևողականորեն ինչ որ
էժանագին բաներ է ասում, այդ թվում փորձում է ընտանիքներին խառնել, իբրև թե ընտանիքների լուսանկարներ, հասկանում եք, չէ, փորձում է հնարավորինս էժանացնել։ Ես ներկայացրի այն ամենը, ինչ տեղի է ունեցել։ Իհարկե, եթե շատ ցանկանա եւ շատ շարունակի, այլ փաստեր եւս կհրապարակեմ, որոնք տվյալ դեպքում այսքանը լիովին բավարար են, որպեսզի դուք պատկերացնեք։ Մնացածը արդեն ես փակում եմ այս թեման, որովհետև մեր հայրենակիցների համար արդեն պարզ է, թե ինչ է տեղի ունեցել, եւ այս թեման շարունակելու կարիք չկա, հաշվի առնելով նաեւ թե ինչ է տեղի ունենում Սյունիքում, ինչ է տեղի ունենում Արարատի մարզի սահմանին, ինչ է տեղի ունենում Արցախում, Գեղարքունիքում, մենք պարտավոր ենք զբաղվել մեր ազգային պետական նշանակության հարցերով, ոչ թե ընկնել այս կամ այն թեման այդպես բարբերաբար շարունակելով։ Լապշինն իհարկե կփորձի շահարկել իր համար դիվիդենդներ հավաքել, միավորներ հավաքել եւ իհարկե, նա քանի որ էժանագին եւ շարքային շոումեն է, կփորձի այս թեմայից շոուներ սարքել։ Ես այլևս չեմ շարունակի, որքան էլ խոսի, ձեզ համար արդեն կարծում եմ ամեն ինչ պարզ է, ամեն ինչ հասկանալի է, շնորհակալություն, մենք կհանդիպենք ազգային պետական նշանակության այլ հարցերով։